Շնորհակալություն, հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ես այսօր խոսելու եմ որպես թե ազգային ժողովի պատգամավոր, թե որպես վարորդ, ոչ այդքան անկարգի դեպ։ Իդեպ կասեի նույնը, եթե լինեի ընդդիմադիր պատգամավոր, ոչ մի տարբերություն չլինի, որտեղ ստեղ մեր քաղաքացիների կյանքերի և մեր ճանապարհային անվտանգության մասն է խոսքը։ Առաջինը ուզում եմ այս հարցին անդրադառնալ, եկեք փակենք այս թեման, էլի համանդրության 68-րդ հոդվածը դատվելու մասին է, ժողովուրդ ջան, դատվելու, ոչ թե իրավախախտում կատարելու համար վարչական պատասխանատվություն կրելու, 68, կրկին դատվելու արգելքը, ոչ ոք չի կարող կրկին դատվել նույն արարքի համար, վերջակետ, շնորհակալություն։ Հիմա ինչի մասին է այս նախագիծը։ Այս նախագիծը, հարգելի գործընկերներ և սիրելի հայրենակիցներ, անվտանգ ճանապարհային երթևեկություն ունենալու մասին է, ուրիշ ոչ մի բանի։ Եվ այն գործիքները, որոնք կառավարությունը, պետական կառավար մարմինները օգտագործում են այդ անվտանգ ճանապարհային երթևեկությունը կազմակերպելու համար, տուգանելու, բալեր հանելու, վարորդական իրավունքից զրկելու համար չեն։ Այդ ամեն ինչը կանխարգելելու համար են, հարգելի հայրենակիցներ, ոչ ոք ոչ մեկին չի ուզում տուգանի նույնիսկ 1000 դրամով, ղեկին ծխելու կամ ամրագոտին չկապելու համար, ոչ ոք ոչ մեկին չի ուզում տուգանի կարմիր լույսի տակով անցնելու համար, եւ ոչ ոք ոչ մեկին չի ուզում բալեր կուտակի, որ 6 ամսով վարորդական իրավունքից զրկեն։ Մենք ուզում ենք, որ մեր վարորդները, ես, մնացած բոլոր վարորդները հարգեն, պահպանեն ճանապարհային երթևեկության կանոնները։ Կա սրա մասին սրա շուրջ կոնսենսուս իշխանության, ընդդիմության, հասարակության մեջ, թե չկա կոնսենսուս։ Եթե կա այդ կոնսենսուսը, հարգելի գործընկերներ, այս խոսակցությունը ոչ միայն ժամանակավրեպ է, այլ ուրիշ բանի մասին պետք է լիներ։ Ոնց անենք, որ ավելի կարգ ու կանոն հաստատենք փողոցներում, ավելի շատ դրդենք, խնդրենք, պարտադրենք, որ վարորդները չխախտեն ճանապարհային երթևեկության կանոնները։ Իսկ բերվող նախագծով մենք ունենք հակառակ նպատակը, փաստացի, ինչքան էլ որ ասվի ուրիշ բան, կրկնակի պատիժ, հացից զրկել եւ այլն, փաստացի մենք նաեւ այս բանավեճով խրախուսում ենք մեր վարորդների այդքանը չպահպանել ճանապարհային երթևեկության կանոնները։ Էսա մեր ուզած, չեմ ասում երկիրը, բայց առնվազն կարգապահ ճանապարհային երթևեկությունը, որ մարդկանց կյանքեր պետք է փրկի, թե հակառակը։ Ես օրինակ շատ ուրախ կլինեի, որ մեր ընդդիմադիր գործընկերները գային եւ ասեն, եկեք մի բան եմ մտածենք, ոնց անենք, որ ավելի քիչ խախտեն ճանապարհային երթևեկության կանոնները, ավելի քիչ տուգանվեն եւ հետեւաբար ավելի քիչ զրկվեն եւ այլն։ Իսկ մեր այն 5000 հայրենակիցները, ես խնդրում եմ, ժամանակը լրանալուն պես, երբ որ իրանց վարորդական իրավունքները կվերականգնվեն, այլևս խախտումներ չանել, որպեսզի նրանք չզրկվեն նորից վարելու իրավունքի։ Շնորհակալություն։